բਾਰੇ բոլորին այս տեսանյութը լուսային չորրորդ օրվա վերաբերյալ է որը սկսվում է ապրիլի 11-ին ժամը 07:08-ից մինչև ապրիլի 12-ը ժամը 07:28։ Մենք ապրիլի 11-ին ունենք լուսնի կանգնած դիրք, որը կլինի ժամը 12:04-ից մինչև 16:58, այսինքն՝ մինչև 17:00։ Այդ ընթացքում փորձեք ոչինչ չանեք, որովհետև ոչինչ parzapas առանց չի գնա։ Դուք կանեք կամ ինչ որ փչանա, նորից կանեք եւ այլն, ավելին լավ է որ parzapas ոչինչ ոչ չանեք։ Այս սորվա գույներն են կանաչը, մանուշակա գույնը եւ դեղինը, եւ քարերն են նեֆրիտը, օցը եւ амаզոնիտը։ Օրվա կարկախոսը դամ մտածեք նախքան որևէ բան անելը։ Օրվա խորթանիշը դա գիտելիքի ծառն է։ Ընդրություն բարու եւ չարի միջը։ Պասիվորը՝ եղեք հանգիստ, առանց ավելորտ աղմուկի անցկացրեք այս օրը։ Այգում զբոսանքի, աղօթքների, մեդիտացիայի նախ նախնիների հիշատակի գրքեր կարդալու օրը։ Մտածեք ձեր հետագա ճանապարհի մասին, գտեք ձեր ուղին։ 4-րդ լուսային օրը շատ բարենպաստ է մարզումների համար։ Ցանկացած որևէ բան, կապված եղեք աթվական տեխնոլոգիաների Կապի, հեռախոսակապի, ինտերնետի հետ ամեն ինչ լավ կստացվի։ Այսօր չպետք է արագ որոշումներ կայացնել։ Ավելի լավ է ամեն ինչի շուրջ 10 անգամ մտածել եւ միայն դրանից հետո որոշում կայացնել։ Կոլեկտիվ աշխատանք խորուր չի տրվում։ Ծառեր չի կարելի կտրալ։ Այսօր նաեւ կարող եք տեսնել մարքարեական երազներ։ Անկամ կարող են ձեր մահացած nahտիները գան ձեր երազին։ Դա բացադրություն ունի։ Այս լուսնային օրը ռոմանտիկ շամադրության համար հարմար չէ հատկապես եթե դրանից շատ բան եք սպասում եւ մեծ հույսեր եք կապում։ Եթե ունեք ավելորդ կուտակված խնդիրներ, ապա ավելի լավ է դիմեք մասնագետի օգնությանը, եթե իհարկե ձեր շփոթված եւ անօգնական եք զգում։ Լուսնային չորրորդ օրը ավանդաբար կապված է ընտանիքի շ라운ակության հետ եւ այս օրվա բեղմնավորված երախայի միջոցով նախնիներից մեկը կվերադառնա ընտանիք։ Լուսնային 4-որդ օրը բեղնավորված երեխան լինում է քնքուշ, բոլորին սիրող։ Այդ ժամին դրանք լինում են ընտանիքի ֆավորիտները եւ շրջապատված են լինում բոլորի սիրով։ Այս իսկ պատճառով երեխան կարող է ցույլ դառնալ, դրա համար հարկավոր է զգուշ լինել դաս ծիրակության հարցում, որըսիչ փչացնեք իրեն։ 4-որդ լուսնային օրը ծնված երեխան կարող է մեծանալ շատ էգոիստ։ Ցնողներից ոմանք գверս սկսեն հոկեվանական գրքեր կարդալ, որը քի կարողանան վերահսկել իրենց երախայն և ճիշտ ուղու վրա ուղորդեն։ Այսօրը ծնված մարդկանց մեջ կա ովորևէ առացված, որն իրենք բացահայտում են իրենց ամբողջ կյանքի ընթացքը։ Նրանք իրենք իրենց լյովին չեն ճանաչում։ 4-րդ լուսնային օրը փայտի հետ ցանկացած աշխատանք հաջող կլինի, ինչել որ անեք դրա հետ սղոցում, կտրում, հողքում կամ այրում։ Ծառերի հատումն նան թույլատրելի է լավ ժամանակ է տունը մաքրելու համար Այս ժամանակահատվածում ծառերի եթումը խորուր չի տրվում քանի որ կարող վիրավորել. է վիրավորել Նույնիսկ ծաղիկներ հավաքելը հատկապես արմատով անհնար է 4-րդ լուսնային օրը հարմար է փայտամշակման հետ կապված շինարարական աշխատանքների համար Հյուսնակ գործներ, ատաղձագործներ, փայտի փորագրիչներ, բաց մի թողեք ձեր համառորությունը Այսօր դուք կարող եք կառուցել նավեր եւ ջրաղացներ։ Առողջություն։ Ալկոհոլ չի թույլատրվում։ Սկսու շեղակ, որ անգինայով չհիվանդանաք։ Եթե այնուամենայնիվ վարակվել եք լուսայն 4-որդ օրը, ապա պետք է անհապաղ դիմել բժշկի եւ վերացնել պատճառը։ Եթե չեք ցանկանում անհարմարությունս գալ, չեք ուզում կարոտի եւ թխրության զգացում ունենալ, վախի զգացում մտերimների եւ երեխաների համար, չեք ուզում որ իմունիտետը նվազի եւ կոկորտիցավ առաջացնի, ուրեմն Վարսավիանոց մի գնացեք։ Մի կտրեք ձեր մազերը նոսնային 4 օրը։ Միայն կարելի է երեխաների մազերը կտրել, հարդարել, իրենց համար բարենպաստ է։ Մազերի ներկում Եկուզ արմատները ներկելով դուք կփոխեք ձեր կյանքը, կկայոնանա ֆինանսական վիճակը եւ կարիերան։ Ամբողջությամբ մազերի երանգը չարժե փոխել։ Պետք է ներկեք այն երանգը, որն այս պահին ձեր մազերի վրա է։ Պարզապես թարմացրեք այն կամ ներկեք միայն արմատները։ Եթե որոշել եք կտրուկ փոխել մազերի երանգը, ապա ավելի լավ է սպասեք ավելի բարենպաստ օրերին։ Այսօր կարող եք միայն խնամել ձեր մաշկը, աչքերի տակից պարգերը հեռացնել։ Դրա համար արավոտյան եւ երեկոյան կարող եք քերած կարտոֆիլի դիմակներ դնել։ Արավոտյան եւ երեկոյան 5-ից 10 րոպե գալիերիցուկի թուրմեր կամ մաղադանոսի թուրմեր քսել։ Դիմակը հեռացնելուց հետո քսեք Ա եւ Ե վիտամիններով կրեմ։ Աճկի ներքին կտրվածքից ստորին կոպի երկայնքով դեպի քունքերը։ 20 րոպե հետո տաք թեյով թրջած բամբակյա կտորով հեռացրեք դիմակի եւ կրեմի հետքերը։ Ֆինանսների հետ կապված բոլոր գործերը կարող են այնքան այն այն էլ լավ չընթանալ։ Խորրջի դրվում սկսել նոր գործեր, բայց ավելի լավ է շառունակել սկսածը։ Կողែក ուղել նաև սղալները։ Գործնական եւ ֆինանսական գործակների համար 4-րդ լուսնային օրը շատ հաջող է։ Հաջողությամբ գլուխվում ֆինանսական ֆինտիները, պայմանագրերի կնքում, տեղեկատվության մշակում, կարեւոր որոշումների կայացում, ձեր բիզնեսում ֆինանսներ ներգրավելու հետ կապված պայմանագրերի կնքում։ Այնու ամենայնիվ պետք է որոշ չափով զգույշ լինել, վելուցել ամեն ինչ, առաջ շարժվել սխալներից խուսափելու համար։ Ուատնշան է համարվում, եթե ձեր մազերը խճճվում են քնած ժամանակ։ Դա հուշում է, որ դուք շփոթում եք բարու եւ չարու հաշկացությունները։ Երբեմն սպիտակը սևի փոխարեն, այնուհետև սևը սպիտակի փոխարեն։ Բույսերի եւ հողի հետ ցանկացած աշխատանք բարենպաստ է։ Հարսանյակի համար այսօվ ակնկած բոլոր միությունները ամուր չեն լինի ի՞նչ կարող ենք անել այս լուսնային օրը կյանքի դժվար խնդիների լուծում սովորական տնային գործեր մի օր ընտանիքի հետ ինքնավեր լուսցություն եւ մտաավոր գործնայություն սիրային ժամադրություն ինչի՞ս պետք է հաշվել այս լուսնային օրը ֆիզիկական վարժությունից շաթայկերությունից արաք սնունդից լուրջ իրադարձություններ եւ հանդիպումներից աշխատեք մեծ թիմերում ճամփորդություններ եւ գործողումներ մի գնացեք Եվ օրը 5-7-ի է, որը Յուպիտերի օրն է, Յուպիտերը ամեն ինչ լավացնում է, բարիացնում է, նաև մեծացնում, շատացնում է։ Օրը կատարյալ է ինքնազարգացման, կարիերայի, ճնշող ամեն ինչից ազատվելու համար։ Եվ եթե վաղուց հետո քրոհ հարցերի պատասխանները չեք կողանոմ գտնել, ապա այսօր հնարավորություն կունենաք գտնելու։ Այսքանը սիրելիներս։ Ձեզ հաջողಲಿ օրը մաղթում։